Մի ձեռքում զենքը, մյուսում բժշկական պայուսակը, այսպես են բոլորը հիշում դոկտոր Նորիկին։ Նորայր Շահբազյանը 30 տարի հայօգնության միության կամավոր է եղել։ Մասնագիտությամբ բժիշկը առաջնագծի բժիշկ էր, բժիշկ ազատամարտիկ, ասում են մտերիմները, իսկ կոչումով մեծ հայրենասեր ու մարդասեր։ Բժիշկը հումանիստ չլինել չէր կարող, չնայած երբ զենքն էր ձեռքին, իր դեմ թշնամին էր, բայց այդ թշնամու հետ էլ, երբ որ առնչվում էր, ինքը թշնամու դեմ չէր կռվում։ Այդ բանաձևը իմ կյանքի համար էլ է ուղենիշ դարձել, որովհետև դոկտորս միշտ ասում էր, ինչ որ բան, եթե անում ես, պիտի անես հանուն, հանուն երկրի, հանուն մարդու, հանուն երեխայի։ Հայրենիքը դոկտոր Նորիկի համար ամեն զինվորն էր։ Առանց մարդկանց այդ հայրենիքը պարզապես տարածք է, միշտ ասել է դոկտորը, և ամեն զինվորի փրկությամբ շենացրել մեր հայրենիքը։ Ընտանիքը, դուստրերը նկարները թերթում ու ամեն նկարով մի պատմություն են հիշում, որ հայրն է պատմել հոմուհի մայրը։ Մտերիմներն ասում են, տղաներն առաջնագից այնքան հանգիստ էին գնում, երբ գիտեին, որ դոկտոր Նորիկն է տարածքում։ Քանիսի ձեռքն ու ոտքն է փրկվել ամպուտացվելուց դոկտորի ճիշտ մոտեցման շնորհիվ։ Բաց դաշտում արած նրա վիրահատությունների մասին միջազգային մամուլն է բազմիցս գրել։ Մեկը կյանքում չի փախել պատասխանատվությունից, վտանգից և այլն, որովհետև բոլորը գիտեն, որ բժշկի և բուժ աշխատողի գործը ինչով է ծանր, որովհետև ինքը գնում է վիրավորի մոտ, նշանակում է թշնամին գիտի, որ այնտեղ վիրավոր կա, նշանակում է իրան պետք է հանեն, ու այնտեղ սպասում է, որ գալիս են, որ գալու են, ես վտանգը կրկնապատկում է, բայց ոչ ոք կյանքում դրա մասին ոչ մտածել է, հատկապես Նորիկը։ Ահա պատասխանը այն ամենի, թե ինչու հենց զինվորի տանը ու ինչու հենց Նորայր Շահբազյանի անունով կկոչվի նորաբաց լաբորատորիան։ Նա վերադառնում է այս տուն իր անունով, ախտորոշում ապահովելով մեր տղաներին ճշգրիտ, հաղթանակները չեն լինում միայն պատերազմի դաշտում, հաղթանակները լինում են ամենուրեք։ Մեր հաղթանակը այս զինվորի տուններ, այս բարձունքներ, որը մենք երբեք չենք հանձնելու, հաշվի առնելով, որ այս տղաների անունները հավերժացրեցին այդ սրբակ օթողը։ Հայօգնության միությունը և One Armenia կազմակերպությունն աջակցեցին, որպեսզի զինվորի տունը ունենա սեփական ախտորոշիչ լաբորատորիան։ Մինչև այդ տարբեր հետազոտությունների համար մեր մասնագետները զինվորներին տարբեր բուժկենտրոնների լաբորատորիաներ էին ուղեկցում։ Պատերազմի օրերին մեզ դիմեցին, թե ինչ խնդիր ունենք զինվորի տանը և ինչով կարող ենք օգնել, և երկու կազմակերպություններ, One Armenia կազմակերպությունը և Հայօգնության միությունը միացան մեզ տարբեր օգնություն առաջարկելով, այս լաբորատոր ծառայությունը բացել ենք One Armenia և Հայօգնության միության ջանքերով, սակայն Հայօգնության միության ջանքերով նաև ձեռք ենք բերել ռենտգեն սարքավորում, իսկ One Armenia կազմակերպության ջանքերով նաև ամբողջ շենքի թողունակության մեծացման շրջանակներում ձեռք ենք բերելու կահավորումը։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Հայօգնության միությանը, մեր սիրելի հոմուիներին, որոնք որ իրենց սրտով, իրենց հոգու կանչով այսօր ևս մեկ անգամ հաստատեցին իրենց պատրաստակամությունը, հավատարմությունը լինել մեր ժողովրդի կողքին, մեր տղաների կողքին։ Լաբորատորիան հագեցված է ժամանակակից սարքավորումներով, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 60 միլիոն դրամ, 35 միլիոնը հոմի հատկացրած աջակցությունն է, 25-ը One Armenia կազմակերպության։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր մոտ 280 նվիրատուներին, որոնք անհատներ են աշխարհի տարբեր հատվածներից, որոնք հավատացել են այս ծրագրի և նվիրատվություն են արել, և մեր շատ փոքր թիմին, որոնք որ ընդամենը 4 հոգով են եղել, այս ամբողջ դրամը հավաքը կազմակերպել են զինվորի տան համար։ Հոմին համար կարևոր է զինվորը այնը լա առաջնակիցի վրա և կամ լա այստեղ վիրահատվելու, որ իրավական ապահով է,
Ուրեմն մենք շնորհակալ ենք նաև զինվորի տանը, որ մեզի առիթը դված է, որ իրենց հետ այսպիսի ծրագրի մասնակից ենք։ Քանի որ Հայ Օգնության Միությունը արդեն 5 տարի է մեր կազմակերպության կողքին է տարաբնույթ ծրագրերով, ուզում ենք շնորհել զինվորի տան բարեկամ կոչումը մեր կազմակերպությանը։ Հարասունչորսօրյա պատերազմից հետո Հայ Օգնության Միությունը զինվորի տանը հատկացրել է 100 միլիոն դրամ։ Հայ Օգնության Միությունն այն կառույցն է, որն առաջինն է հավատացել զինվորի տան ստեղծման գաղափարին։ Երբ այստեղ դեռ ոչինչ չկար, միայն հավատ եւ զինվորներին օգնելու ցանկություն, հոմն առաջին 5000 դոլարն է նվիրաբերել։ Ավելի քան 100 տարվա բարեգործության փորձ ունեցող մեր բարեկամ հոմուհիները տարիներ առաջ նորաստեղ զինվորի տուն որպես մայրեր ու քույրեր էին գալիս, նույնիսկ զինվորի տան տղաների սննդի հարցը մայրաբար հոգում։ Այսօր արդեն ավելի մեծ ու հզոր կառույց դարձած զինվորի տանը շարունակում են ցուցաբերել մեծ աջակցություն։ Հայկական ամենահին բարեգործական կառույցը այսօրվանից նաև զինվորի տան բարեկամի կոչումն ունի։ Հոմուհիները ոչ միայն իրենց նվիրումով, այլ այս տարիների ընթացքում նաև անգին խորհուրդներով են եղել զինվորի կողքին, փոխանցելով բարեգործության մշակույթի իրենց դարավոր փորձը։